Մինչև տարեվերջ կփոխվեն ընտրական օրենսգիրքն ու կուսակցությունների մասին օրենքը, աշխատանքային խումբն արդեն ձևավորված է, այն համակարգում է Իմ քայլից պատգամավոր համազաս Դանիելյանը։ Այս փուլում նրանց ուշադրության կենտրոնում են նախընտրական քարոզարշավի կուսակցությունների ֆինանսական աղբյուրների թափանցիկության ու հաշվետվողականության հարցերը։ Եթե մենք այսօր չանենք, արդեն այս տարվա, հաջորդ տարվա գալիք տարիների կուսակցությունների ֆինանսավորման վրա է ազդելու։ Ազդելու է հաշվետվողականության վրա։ Հեղափոխությունից հետո իշխանությունը նախաձեռնեց ընտրական օրենսգրքի փոփոխությունների գործընթաց, սակայն 2018 թվականի հոկտեմբերի 29-ին ՀՀԿ-ն տապալեց նախագծի ընդունումը, և դեկտեմբերի 9-ի ընտրություններն անցկացվեցին հին օրենսգրքով, բայց իշխանությունը խոստացել էր մշակել նոր փաթեթ։ Այս փոփոխությունները մենք դիտարկում ենք նախ եւ առաջ, եթե կուզեք, որպես հակակոռուպցիոն միջոց, որը երաշխավորելու է կուսակցություններին թափանցիկ գործունեությունը։ Լուսավոր Հայաստան խմբակցությունում առաջնային են համարում տրամադրվող պետական ֆինանսավորման հարցը, թեև գործող կարգավորումներով նախընտրական գործընթացների համար որևէ ֆինանսական օգնություն չի ցուցաբերվում, այնուամենայնիվ խմբակցության պատգամավոր Գևոր Գորգիսյանը լիահույս է, այդ փոփոխությունները դրական արդյունք կտան։ Կարող քաղաքական համակարգի համար մեզ պետք են ճիշտ զարգացող առողջ կուսակցություններ։ Իսկ կուսակցություններ, որոնք ֆինանսավորվում են ինչ-որ ֆինանսական կենտրոններից, ինչ որ օլիգարխների շուրջ, ինչպես ձևավորվել են տարինի շարունակ Հայաստանի Հանրապետությունում, դրանք երբեք չեն կարող ծառայել ժողովրդավարությանը և նրանց ներսում չի կարող լինել ժողովրդավարություն։ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանն էլ այս փոփոխությունները կապում է ժամանակի հրամայականի հետ։ Նրա համոզմամբ հիմնադրամներից ֆինանսավորումները պետք է չունենան էական կշիռ, որ կարողանան թելադրել տվյալ քաղաքական ուժին։ Ողջ հարությունը փորձելու ենք ընդգրկել ընտրական գործընթացների բարեփոխումների քննարկմանը։ Ընտրական օրենսգրքում փոփոխություններով զբաղվող աշխատանքային խումբն այս հարցում ակտիվ համագործակցում է նաև միջազգային գործընկերների հետ։ Հովհաննես Վարդանյան, Էդմոնդ Հակոբյան, Հակոբ Թումանյան, լուրերի համար։